Սիրելի հետևորդներ, ողջունում եմ բոլորիդ։ Առաջության բանաձևը կրկին եթերում է։ Եթե նկատել եք, մոտ 3 շաբաթ կլինի, որ առաջության բանաձևը եթեր չի հեռարձակվել։ Զուտ պատճառը այն է, որ չափազանց զբաղված եմ լինում ես ամբողջ շաբաթվա ընթացքում, և երբեմն չեմ կարողանում ժամանակ հատկացնել, որպեսզի դեղատոմսերը հավաքեմ ձեզ համար առողջության բանաձև հաղորդաշարի շրջանակներում ներկայացնելու համար։ Մի փոքր առողջության բանաձև հաղորդաշարը իր սահմանված գրաֆիկից հետ է ընկել, բայց կարծում եմ, որ ժամանակի ընթացքում այդ խնդիրը անպայման կկարողանամ լուծել, եթե իմ աշխատանքային գրաֆիկը կարողանա մի փոքր թեթևացնել։ Իսկ հիմա եկեք անցնենք առաջ, և ես ձեզ ծանոթացնեմ մեր այսօրվա թողարկման դեղատոմսերին։ Սիրելի հետևորդներ, աշխատանքային վերջին շրջանում նկատել եմ, որ հիմնականում մեծահասակները բողոքում են փորկապությունից, և դրանք հիմնականում լինում են այն մարդիկ, ովքեր արդեն երկար տարիներ է, որ տառապում են փորկապությունից։ Անգամ հասել է այն աստիճանի, որ ամբողջ տեղագործական շուկայում, կոնկրետ Հայաստանում ներմուծվող և արտադրվող դեղերի ամբողջ մի ցանկ օգտագործելիս ոչ մի օգուտ չեն ստանում։ Այստեղ ոչ թե պատճառը դեղորայքի լավ կամ վատ լինելն է, ոչ։ Այստեղ պատճառը այն է, որ նմանատիպ դեղորայքը չափազանց երկար օգտագործելիս աղիներում առաջանում է ծուլություն։ Եվ քանի որ աղիները ծուլանում են, այլևս չեն կարողանում բալանսավորված ինքնուրույն գործել։ Հետևաբար առաջանում է փորկապություն։ Իսկ թե փորկապությունը ինչ հիվանդություն է, դրա մասին ես կխոսեմ բժշկական խորհրդատվության եթերներից մեկի ժամանակ։ Հիմա ուզում եմ ձեզ ներկայացնել երկու շատ հետաքրքիր և բավականին օգտակար դեղատոմսեր, և այս դեղատոմսերը վերաբերվում են այն անձանց, ովքեր արդեն երկար տարիներ է, որ տարապում են քրոնիկ փորկապությամբ։ Առաջին դեղատոմս. Վերցնում եք հալվայի մի քանի տերևներ և վրայից հեռացնում եք կեղևային շերտը, այնուհետև պտղամիսը մանր կտրատում եք և ավելացնում եք 300 գրամ հալեցրած գոլ մեղրին, որից հետո զանգվածը խառնում եք իրար և 1 օր թողնում եք մուլ սենյակում։ Այնուհետև օրը լրանալուց հետո տաքացնում եք գոլորշու վրա, շեշտում եմ, ոչ թե գազօջախի, այլ գոլորշու վրա, մինչև 40 աստիճան ցելսիուսում։ Այնուհետև կրկին թողնում եք, որպեսի 1 օր հանգստանա։ Այնուհետև օրը լրանալուց հետո ուտում եք 2 ական թեյի գթալով օրը 1 անգամ, ցանկալի է առավոտյան նախաճաշից հետո։ Դեղատոմս համար 2. Վերցնում եք 1 ական ճաշի գթալ, խատուտիկի մարացրած արմատները և նույն քանակությամբ թանթրվենու տերևները, 2 ական ճաշի գթալ մոշու և 2 ական ճաշի գթալ եղինջի տերևները, ամբողջ տեղաբուսական հումքը խառնում եք իրար, վրայից վերցնում եք 1 ճաշի գթալի չափով հումքը և լցնում եք թերմոսի մեջ, վրան ավելացնում եք եռման ջուրը կես լիտրի չափով, այնուհետև փակում եք կափարիչը, դնում եք մութ տեղում, ծածկում եք սրբիչով և պարտադիր թողնում եք, որպեսի 8-ից 10 ժամ թրմվի, որից հետո կարող եք կիրառել ամեն օր օրական 2-ից մինչև 3 բաժակի սահմանում։ Սիրելի հետևորդներ, այս երկու դեղատոմսերը վերաբերվում էին փորկապությանը, քրոնիկական վիճակում գտնվող անձանց համար։ Հիմա հաղորդման երկրորդ հատվածում ես ձեզ ուզում եմ ներկայացնել ևս 2 դեղատոմս, որոնք կապված են 12 մաթնյա աղու խոցային հիվանդության դեմ։ Բայց ուզում եմ նախապես զգուշացնել, եթե կան այդպիսի անձինք, որոնք բժշկի հսկողության տակ խմում են դեղորայք, ապա դեղատոմսը, եթե ցանկանաք կիրառել, պարտադիր խորհրդակցում եք ոչ թե ինձ հետ, այլ ձեր բուժող բժշկի։ Սա շատ կարևոր նախապայման է։ Հանկարծ ինքնագլուխ առանց բժշկի հետ խորհրդակցելու դեղատոմսերը չօգտագործեք, որովհետև 12 մատնյա աղին բավականին վտանգավոր տեղում է գտնվում, և չի կարելի առանց իմանալու թույլ տալ, թեկուզ չնչին սխալ։ Առաջին դեղատոմսը. 50 գրամ մեղրամոմը մանր կտրատում եք, վրան ավելացնում եք 100 մլ չիչխանի յուղ,
իրար եք խառնում զանգվածը եւ ուղիղ 30 ժոպե տակացնում եք գոլորշու վրա։ Այնուհետեւ քամում եք, թողնում եք մի փոքր հովանա եւ լցնում եք մուգ գույնի տարայի մեջ։ Ցանկալի է, որ տարան լինի ապակուց։ Այնուհետեւ վրան ավելացնում եք սառը վիճակում իհարկե 1:10 հարաբերակցությամբ հեղուկ վիտամին Է, որը վաճառվում է ցանկացած դեղատանը։ Եվ ընդունում եք օրական 1-ական թեյի գթալով մինչև 6 անգամ, անկախ ուտելու ժամանակից։ Դեղատոմս համար 2. Օրական 2 կամ 3 անգամ ուտելուց 30 կամ 40 ժոպե առաջ կարող եք ընդունել կարտոֆիլի թարմ քամած հյութը։ Բուժման տևողությունը պետք է պարտադիր լինի 2 կամ 3 շաբաթ, բայց այս ընթացքում պետք է իսպար հրաժարվեք մսային և ձկնային ուտեստներից։ Սիրելի հետևորդներ, մեր այսօրվա դեղատոմսերը այսքանն էին։ Ծանոթացանք 2 շատ կարևոր երևույթի, փորկապության դեմ ինչպես պայքարել ժողովրդական միջոցներով և 12 մատնյա աղուխոցային հիվանդության դեմ ինչպես պայքարել կրկին ժողովրդական հայկական դեղատոմսերով։ Տեսանյութի վերջում ուզում եմ հիշեցնել. Սիրելի հետևորդներ, եթե կգտնվեն մարդիկ, որոնք կկիրառեն նշածս դեղատոմսերը, կամ առողջության բանաձև հաղորդաշարի շրջանակներում ցանկացած այլ դեղատոմս, որոնք դուք դիտել եք և շարունակում եք դիտել, ապա ես ձեզ խնդրում եմ, որ պարտադիր անեք այնպես, ինչպես ես նշում եմ դեղատոմսում, չափման միավորներից սկսած, ոչ մի միլիմետր կամ 1 գրամ ավել կամ փակած պետք է չլինի, պետք է լինի ճիշտ այնպես, ինչպես նշված է դեղատոմսում, որ ստանաք համապատասխան օգուտը։ Եղեք առողջ, իսկ մենք դեռ էլի կհանդիպենք։ Մնացեք խաղաղությամբ և հետևեք իմ YouTube-յան ալիքին, եթե ուզում եք լինել առողջ և տեղեկացված։ Մաղթում եմ բոլորիդ բարի և խաղաղ գիշեր։